Վճռաբեկ դատարանի օրեր առաջ ընդունած որոշումը հույսեր է արթնացրել մոտ կես տարի անազատության մեջ գտնվող Սարիթաղում զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ մեղադրվող Անդրեաս Ղուկասյանի կնոջ Անահիտ Թարխանյանի մոտ։ Դատարանը վարույթ է ընդունել Ոսկե Հայաստան շարժման անդամ Անդրեաս Ղուկասյանի կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ առաջին արյանի դատարանի որոշման դեմ պաշտպանական կողմի բողոքը։ Բողոքի քննության հստակ օրը դեռ հայտնի չէ։ Ընդհանրապես կալանքի հետ կապված գործերը գրեթե չեն ընդունվում վճռաբեկ դատարանի կողմից, իսկ այս դեպքում մեզ համար շատ անսպասելի էր եւ ինչ որ հույսեր են ներշնչում։ Այդուհանդերձ Թարխանյանը շարունակում է կարծել, որ ամուսնու ճաղերի ետևում հայտնվելը քաղաքական որոշում է։ Բացարձակապես ոչ մի բան չի փոխվել, իհարկե քաղաքական որոշում է եւ այդ քաղաքական որոշումը խոչընդոտները ոչ թե միայն Անդրեասի գործով, այլ Անդրեասի հետ կապված նույն ռադիոկայանի ենթադրենք ֆինանսական զարգացումը կամ ռադիոկայանի նոր վարկեր վերցնելը, ամենտեղ մենք տեսնում ենք խոչընդոտներ։ Մենք բոլորս համոզված ենք, որ դա քաղաքական որոշում է, նամանավանդ, որ ակնհայտորեն հենց առաջի դատավարությունից դատավորը դա որպես քաղաքական գործունեության արգելանք հաստատեց, որ պահում են իրան ազատության մեջ, որտեղ ինքը շարունակելու է իր քաղաքական գործունեությունը, ինչը զարմանալի կլիներ, որ մարդը ասեր, չգիտեք, ես հրաժարվում եմ դրանից։ Հարցին արդյոք ազատության մեջ հայտնվելու դեպքում Անդրեաս Ղուկասյանը կմասնակցի խորհրդարանական ընտրություններին, Թարխանյանն ասաց, որ ամուսինը մարտական է տրամադրված եւ առաջիկա շաբաթների ընթացքում հանդես կգա հայտարարությամբ։ Ես դժվարանում եմ ասեմ, որ քաղաքական ուժին ինքը կմիանա, ինչպիսին կլինի զարգացումները, դա կախված է ընդհանուր քաղաքական միջավայրից եւ մթնոլորտից, բայց այն, որ Անդրեասը անպայման կմասնակցի ընտրություններին, դա միանշանակ է։ Ըստ Թարխանյանի այսօր ստեղծված իրավիճակը այդուհանդերձ հույս չի ներշնչում, որ ընտրությունները կանցնեն ազատ եւ արդար պայմաններում։ Ընդգծում է ընդամենը մեկ գործոն՝ իշխանությունների դեմ ակտիվ պայքարողների մի մասը այսօր անազատության մեջ է։ Մյուս մասը, որոնք որ քաղաքական գործիչները, որոնք որ ունեն հստակ դիրքորոշում, որոնք արտահայտվել են, այո, ազատության մեջ են, բայց այդ ազատությունը դեռ ոչ մի ինչ որ հիմք չի, իրենցից համված չի մեղադրանքը, իրանք մեղադրանքի տակ են եւ դա ինչ է նշանակում, որ մարդիկ գալու են, մտնելու են ընտրական process, սկսելու են ընտրությունները, բայց բոլորը կախման մեջ են գտնվում գործող իշխող ռեժիմի կողմից։ Ոսկե Հայաստան շարժման անդամ Անդրեաս Ղուկասյանը այսօր Նուբարաշեն քրեակատարողականից հայտարարություն է տարածել, որում անդրադառնալով գալիք ընտրություններին հայտարարել է, որ դրանցում հաղթելու համար աջակցելու է ընդդիմության համախմբմանը, ընտրապայքարի իրեն հասանելի միջոցներով։